Մենք պետք է մեր կազմով, ով որ ներսում կար, պարզապես քար երթով անցնենք դեպի հրապարակ, Հանրապետության հրապարակ, մեր քար երթը լինելու է հետևյալ ուղիով, մենք իջնում ենք հյուսիսային պողոտայով, անցնում ենք Աբովյան փողոց, Աբովյան փողոցից անցնում ենք դեպի Հանրապետության հրապարակի շատրվաններ, այդտեղ հանձնում ենք մեր նաև պահանջը, փոխանցում ենք պահանջը ներկայիս գործող այսպես կոչված կառավարությանը, և այդտեղից մենք ծրվում ենք, խորհուրդը, որը ընտրվեց հետագայում, ձեզ կներկայացնի իր որոշումները հետագա գործողությունների մասին։ Այժմ ես ուզում եմ խոսքը փոխանցեմ Ղրիմի աշխարհազորայինների նախագահ մեր Արմեն Մարտոյանին կամ Ղրիմի Սամվելին։ Ողջույն իմաստ։ Փողել եմ բան ու գործես ընդեղ, հատուկ նրա համար, որ գամ, որ կառնեմ իմ ազգիս կողքին, որ քայլեմ, որ բուժեմ, որ ծնկի իջած այդ վիճակից հանեմ կանգնացնեմ, շարք կանգնացնեմ, ու իրա հետևից, իրա առաջից, իրա կողքին գնանք ու հաղթենք, ու հետ բերենք այն, ինչ որ կորցրել ենք, ու բուժենք այն վիրավորներին ու այն անհետքորածներին հետ բերենք, արդեն աշխատում եմ գերիներին հետ վերադարձնելու ուղղությամբ, բարձր խոսքեր չեմ ասում, կեղնին կտնանք, ժողովուրդ, հանգիստ, հանդարտ, ճիշտ է, այսօր շատ չեմ, քայլերթ ենք անում առանց ցինի արտահայտությունների, առանց միած ոստիկանության հետ սադրանքների, չգիտեմ ինչ, եթե ձեր կողքը կանգնած մեկնում եք կեղնի, որ միած լկտի արտահայտություն կանի, մի անգամից իզոլացրեք այդ անձնավորությանը, ուրեմն նա մեր շարքերում չի, մենք արտահայտում ենք մեր սրտի բխածը, իսկ մեր սրտի բխածը հզոր ուժեղ Հայաստաննա, մեր սրտի բխածը Դավաճան մարդկանց հերացումնա, կդատեն թե չեն դատի, այդ թող ազգը որոշի, ժողովուրդը որոշի, մեր գործը քայլել, ասել ու ցույց տալ համայն աշխարհին, որ հայ ազգի տեսակը գերի ինգնողի տեսակ չի, այդ ղեկավարությունն է ստիպել, որ այդ ձևի տղաները գերի ինգնեն հարուրներով, այդ ղեկավարությունն է ստեղծել իրավիճակ, որպեսի մենք ծնկի իջնենք, մենք ծնկի իջնող տեսակ չենք, Սփյուռքում յուրաքանչյուր տեղ մյուս ազգությունները իմանալով, որ գործ ունեն հայերի հետ, զգոստանում են, զգոնանում են, չգիտեմ ես ոնց եղավ, ժողովուրդ քնի մեջ անցանք, քնեցինք, արթնացանք ու մեզ պիտակեցին կապիտուլյացված, խնդրում են ձեզ, կաղնեք, ես չեմ ասելու, որ գաք, դուք եք ասելու, որ եկեք, սխալ են թե ճիշտ, ճիշտ է, ուրեմն հիմա կկազմակերպենք քայլեր, թե առաջից կընթանա թմբուկը, որը կտա մեզ չափ, կբաժանվեն հիմա մեր դրոշները, հա, ես իմ հետ բերել եմ Ղրիմից մի հատ սիմվոլ, սիմվոլ, որը մեր պապերին է եղել, որ դեռ հայ թուրքական, ռուս թուրքական պատերազմի ժամանակ մեր ապու պապերն են այդ սիմվոլով առաջ գնացել ու հաղթել, դա հաղթանակի լենտն է, Գյորգիևսկի լենտը, որոնք իմ պապս, որով Ղրիմից սկսած հասել է Բեռլին, որով հաղթանակներ են բերել մեզ համար, մեր եղբայրները, մեր պապերը, մեր հայրերը, դրանով ուզում եմ, որ մենք ոգեպնդվենք ու ոգեշնչվենք, դրանով ուզում եմ, մենք ամրացնենք մեր կապերը, փաթաթվենք իրար ու դառնանք մի հատ ուժ, որ անգարց մեկի մտքով չանցնի, որ մեր վրա մատ ապտա։ Դու մեր ազգի հերոսն ես, հիմա մեր շարքերը պետք է եղնեն ուղիղ, մեր ես կարգ ու կանոնով մենք պետք է ցույց տանք մեր միախմբությունը, այսա կդասավորվենք, ունենք մի հատ մեծ դրոշակ 15 մետրանոց,
թմբուկը կեղնի, այդ դրոշակը, դրանից հետո մեր շարժման անվանումը ու հետո մենք շարքերով ուղիղ պահելով ու դրոշները մեր ձեռքին պետք է գնանք Երուսաղեմի հոգևորականների պես, որ Երևանն արթնանա, որ Հայաստանն արթնանա, որ իմանան, որ հայերն են գալիս, իսկական հայի տեսակն է գալիս, համաձայն եք։ Հիմա ձեզ կբաժանվեն, խնդրում եմ, կապեք ձեր ձեռքերին, ձախ թևին, Գյորգևսկի մեր պապերի լենթերը, ու պատրաստում ենք շարժման, դեմքով դեպի հյուսիսային պողոտա, առաջ իսկ աղնում է թմբուկը, ուրա մեզ դրոշը տվեք։
Հարցս աստանը։ Ուժեր խփեք որ զավ աստղածից իմ նա վերևի, որ անգես քնաճի։ Քնում ոչինչ չեմ ծողել։ Որը մա գերիների գո։ Որը մա հողերի գո։ Արտաքին ժողովուրդ, համախմբեք, հաստատանացեք, որպեսզի կարողանանք մեր երկիրը դուրս բերել այս շքնաժամից։ Համախմբեք, ազգի։ Ո՞վ էլ կասկածում է թող գա ստեղ ու ապացուցի։
հարգելի ոստիկաններ, հարգելի իմ թիմակից եղբայրներ եւ քույրեր, մենք խուլիգան չենք, մենք արկածախնդիր չենք, մենք հայի տեսակի սերուցքն ենք, որը չի ուզում, որ իրենց ցնկի իջած պայմաններում պահես, որը չի ուզում, որ իրեն դաշին կպցրած լինի կապիտուլացվածի պիտակը. Ես սխալ եմ ժողովում։ Ոչ, եթե, ոչ, միթե մեր տեսակն այն տեսակ է, որին կարելի էր խաբել ու մեր անմեղ երեխեքին հարուրներով հանձնել դերի։ Հիմա էլ կաներ ու ասել հետ չեն տալիս, տղեք հետ ենք մենք։ Մեր տեսակն այն է, որ մեկին 20-ն աշխարհ իրենց հետ կտանեն։ Ճիշտ են թե չէ։ Այո, այո։ Նորից եմ կրկնում, մենք ոչ խուլիգան ենք, մենք ոչ արկածախնդիր ենք, մենք ոչ ձեր կառավարությունն ու ձեր աթոռներն ենք ուզում, մենք մեր երեխեքին ենք ուզում, մենք մեր հողերն ենք ուզում։ Ես ճանաչում եմ Ռուսաստանում մանգամ, ես ճանաչում եմ տղայի սերեցին նաև, որը ռուսերեն հարցնում է, տատա, մի պրոիգրալի։ Մենք չենք պարտվել, պարտվել են իրանք, հայ ազգը միշտ հաղթող եղել է ու հաղթող դուրս է գալու, ժողովուրդ։ Մայիս ամսին հետ է վերցվելու շուշին։ Մայիսին չեմ պարասել, բայց հաստատ համոզված եղել։ Հետ է վերցվել։ Հաստատ համոզված եղել, գործերածը հետ ենք բերելու, գործերածը հետ ենք բերելու։ Երեխեքին, մեկին 10 կյանքերը հետ ենք բերելու, հետ ենք վերցնելու, ու նորից հայի անունը, նորից հայի պարծանքը, նորից հայի դուխը, կետի վրի դուխը չէ, այս տեղի դուխը, նորից հետ ենք բերելու, ձեր ցավը տանեմ, ես գիտեմ, որ ոստիկանների սրտով էլ է, ես գիտեմ, որ այն պատուաններից նայողների սրտով էլ է, թե վախեցած ենք, թե չգիտեմ, մոլորված ենք, բայց արթնանալու ենք ու հաղթելու ենք, ու հաղթելու ենք։ Հաղթանակ, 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 ժողովրդ, միայն քայլեր դեր։ Մենք այսօրվա արարողությունը պետք է վերջացնենք մի հատ սիլուետի ու իր ուսապարկի այդ դրվագով։ Ձեր մեջ պետք է բաժանվեր 3000-ից ավել տոմս, որը մենք ենք գնել, ինքնաթիռի տոմս, բայց քանի որ ոստիկանները մոտեցան և խնդրեցին, իբր անձը նվաստացնող տեսարաններ չլինի, հարգելով օրենքը, հարգելով ոստիկանի ծառայությունը, մենք չարեցինք այդ դրվագը, բայց իմացեք, ըստեղ պետք է կաղնած լիներ աթոռը զբաղացնող անձի սիլուհետը, իր դաշես պետք է կաղված լիներ իր ուսապարկը, որին պետք է մոտենայինք ու տոմսերը մի ուղղության վրա, որը ինքը համակրում է, որտեղ իր տին ասում էր, որ պետք է գնան մուղամատ լսելու, ու ուղարկելու էինք իրեն հայրենիքը այսպես կոչված։ Մենք միասին ենք, մենք համախմբված ենք, մենք չենք վախենում այն նախատեսված գործողություններից, որը պետք է անեն մարդիկ հանուն նրա, որ մարդիկ պահանջում են իրենց արժանապատվության վերականգնումը, իրենց նվաստացման վերականգնումը, իրենց հրազենի վիրավորված տեղերի բինտով փաթաթելու պրոցեսը։ Մենք իրար հետ ենք, մեր այս ենց ձեզ սաղից ենց գրկում եմ, ամուր ու սեղմում եմ իմ կրսքին, մերն եմ ձեր բալեքին, մեր տեսակը նորից եմ կրկնում, հաղթող տեսակն է, ես Գյորգևսկի լենտերը մեր պապերի հաղթական լենտն է եղել, այդ մենք կպցրեցինք, որպեսի իմանանք, որ մենք հաղթող ու հզոր ենք, մի հատ փոքր Հայաստանը 41 թվին 600,000 զորք է տվել, մի հատ փոքր Հայաստանի մի հատ գյուղ, ենքան մարշալ ու,
ենքան մարշալ է տվել, որ Մոսկվա քաղաքը չի տվել։ Այդ է հայի տեսակը, ոչ թե դեպքեն դուխով դրած գրեն ու գնան քամակները դեմ տան, ասեն հանձնվեցինք։ Մենք ենք դուխովը, մենք ենք ուժեղը։ Կներեք, որ էմոցիաներով եմ տարվում, այլ կերպ չկա, այլ ձև չկա։ Շնորհակալություն։ Այսօրվա միջոցառումը ես խնդրում եմ հավանել, ավարտված խոսքը տալիս եմ Հայկ Բաբուխանյանին։ Ժողովուրդ ջան, մենք այսօրվա միջոցառման մասնակիցներս, ովքեր օպերայի շենքում հաստատեցինք նոր շարժման, Հայաստանում նոր շարժման ձևավորման փաստաթղթերը, ուղեցույցերը, գաղափարները եւ ծրագիրը, այսօր եկանք այստեղ, որպեսզի անօրինական այս կառավարության շենքում ժողովուրդ մարդկանց ասենք հետեւյալը. Ասենք, որ ստեղծվել է շարժում, եւ այլևս մենք թույլ չենք տա, որ Նիկոլը կամ իր խունտան խանգարեն հայ-ռուսական հարաբերություններին, չենք թույլ տա, որպեսզի հանձնեն մեր հողերը, չենք թույլ տա, որպեսզի մեր երեխաներին անպաշտպան տանեն, թողնեն տարբեր բայկտակտարների հարվածների տակ։ Մենք այսօր փոխանցելու ենք մեր այս պատճառաբանված ծրագիրը եւ պահանջը։ Այնուհետև սա առաջին քայլն էր, այնուհետև մենք կկազմակերպենք մեր շարժման հերթական միջոցառումները, ինչպես մարզերում հանդիպումների տեսքով, այնպես էլ Երևանում։ Շատ շուտով կկազմակերպվի արդեն ոչ թե երթ, այլ հանրահավաք, եւ մենք ձեր ամասին ձեզ տեղյակ կպահենք։ Կարևորը, մենք այսօր հաստատեցինք, որ ստեղծվել է նոր շարժում, ստեղծվել է շարժում հանուն նոր միության։ Շնորհակալություն, այսքանով այսօրվա մեր միջոցառումները հայտարարում ենք փակված, բոլորին շնորհակալություն, եւ մենք տեղեկացնենք մեր հետագա քայլերի մասին։ Բոլորին հաջողություն։ Ու ինչպես ասում են սպաները, պատիվ ունենք։ Այո։